523 կողմ, 3 դեմ, 84 ձեռնպահ ձայներով Եվրոպական խորհրդարանն ընդունեց Բաքվում ապօրինաբար պահվող հայ գերիների վերաբերյալ հրատապ ընթացակարգով քննարկված բանաձևը։ Hostages are being deprived of fair treatment and their only crime being Armenian. Գերիների միակ մեղքը հայ լինելն է։ Երեկահա այսպիսի շեշտադրումներ էին հնչում բանախոսների ելույթներում։ Բանաձևը դատապարտում է Ադրբեջանի կողմից հայ պատանդների հանդեպ անմարդկային վերաբերմունքն ու պահանջում նրանց անհապաղ ու անվերապահ ազատ արձակել։ 20-ից ավելի քաղաքական պատանդներ, որոնք բանտարկվել են Լեռնային Ղարաբաղի քրիստոնյա հայերի էթնիկ զտումների արդյունքում, դեռևս ձերբակալված են Ադրբեջանում։ Նրանք բախվում են անմարդկային պայմանների ու ամոթալի դատավարությունների։ Սա է Ալիևի ռեժիմի իրական դեմքը, որը ճնշում է սեփական քաղաքացիներին եւ անտեսում միջազգային պարտավորությունները։ Մինչ Եվրամիությունը ռազմավարական գործընկերություն է անում, ռեժիմը Բաքվում շարունակում է սպառնալ իր հարևաններին եւ խաթարում է խաղաղության ջանքերը։ Ընդունված բանաձևով Եվրոպական խորհրդարանի պատգամավորները խորը մտահոգություն են հայտնում խոշտանգումների եւ դաժան վերաբերմունքի առնչությամբ եւ կոչ են անում անկախ հետաքննություն անցկացնել այդ խախտումների վերաբերյալ։ Ադրբեջանի իշխանություններին կոչ է արվում կատարել իրենց միջազգային պարտավորությունները, ներառյալ Ժնևի կոնվենցիան եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան։ Այսօր մենք պահանջում ենք ազատ արձակել 23 հայ պատանդներին, որոնք պահվում են Բաքվի կողմից եւ որոնց նկատմամբ իրականացվում են կեղծ դատավարություններ։ Այս դատավարություններն անցկացվում են ստալինյան դատավարությունների նմանությամբ եւ պատանդները զրկված են ազնիվ վերաբերմունքից։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները շեշտադրում են հայ գերիներին ազատ արձակելու, նրանց նկատմամբ դաժան վերաբերմունքի համար պատասխանատու անձանց պատասխանատվության ենթարկելու դիվանագիտական ջանքերի հրատապ անհրաժեշտությունը։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ ռազմագերիների շահերը ներկայացնող իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանի գնահատմամբ բանաձևը շատ կարևոր իրավական ուղերձ ունի։ Առանց քաղաքական ճնշումների եւ դրանց ինտենսիվացման Ադրբեջանը որևէ դրական փոփոխություններ չի կատարել։ Ուստի մենք չունենք այլ ելք, քան քաղաքական շարունակական անընդմեջ ճնշում գործադրելը եւ նշեմ, որ իրավական գործընթացներն էլ թեև առաջ են բերում իրավական պարտադիր նորմեր Ադրբեջանի համար, դրանք եւս նպաստում են քաղաքական ճնշումների մեծացմանը։ Բանաձևի ընդունումը կարևոր է նաև ադրբեջանական կեղծ օրակարգը փլուզելու եւ միջազգային հանրությանը ճշմարտությունը ցույց տալու համար, ընդգծում է Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանը։ Ադրբեջանը փորձում է այդ գործընթացներով Հայաստանը ներկայացնել որպես ահաբեկչական պետություն, օկուպանտ պետություն եւ նման գնահատականների հնչեցումը ձախողում է Ադրբեջանի ծրագրերը։ Ադրբեջանը ինքն է հայտնվում վատ ստվերի ներքո, իմիջային խնդիրներ ստեղծելով, միևնույն ժամանակ դա ցույց է տալիս, թե ինչ գնահատականներ, ինչ վերաբերմունք կա այդ ամբողջ գործընթացի նկատմամբ եւ նաեւ մարդկանց նկատմամբ, որոնց հանդեպ այդպիսի բավականին անմարդկային վերաբերմունք են ցուցաբերում։ Իսկ ինչ վերաբերում է գետնի վրա հնարավոր քայլերին, գործողություններին, ես կարծում եմ, որ Ադրբեջանը կարող է անտեսել նման բանաձևերը, բայց մեծ հաշվով ինքը ունենում է տարբեր հարցերում իմիջային լուրջ խնդիրներ։ Արձագանքելով ադրբեջանական իշխանությունների ՄԱԿ-ի կառույցները եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գրասենյակները փակելու որոշմանը, բանաձևը խստորեն դատապարտում է այս քայլը եւ համարում, որ սա լրջորեն խոչընդոտում է միջազգային մարդասիրական ջանքերին ու մոնիթորինգի մեխանիզմներին։ Արձանագրվեց նաեւ վատ վերաբերմունքի խոշտանգումների ենթարկվելու գործոնը եւ այստեղ էր, որ նաև մեծ կարևորություն տրվեց Կարմիր խաչի միջազգային կոմիտեի գործունեությանը, որը մարդասիրական աջակցություն էր ցուցաբերում այնտեղ գտնվող պատանդներին եւ եղավ այն արձանագրումը, որ այս կառույցի գործունեության դադարեցումը ուղղակի նեգատիվ ազդեցություն է թողնելու հայերի պաշտպանվածության վրա։ Այնուամենայնիվ, արդյոք այս բանաձևը զսպող գործիք կհանդիսանա Ադրբեջանի համար եւ կերաշխավորի գերիների վերադարձը։ Կարծում եմ Ադրբեջանը անմիջականորեն այդ կոչին չի ենթարկվելու, սակայն այս փաստաթղթի հիման վրա դիվանագիտական աշխատանքը կառույցը շարունակելու է Ադրբեջանի հետ եւ այստեղ լինելու են ոչ ֆորմալ երկխոսություններ, բանակցություններ եւ այս գործընթացում մենք կարող ենք ակնկալել դրական տեղաշարժեր։
Արդյոք կլինի 23-ի ազատ արձակում, թե մենք կունենանք փուլային արձակումներ, ինչը շատ ավելի տիպական է Ադրբեջանի գործելակերպին, իմ կանխատեսմամբ դարձյալ լինելու է փուլային։ Եվ մինչ քննարկվում էր, թե ինչ դեր կխաղա Եվրախորհրդարանի նոր բանաձևը, հայտնի դարձավ, որ խաղաղության պայմանագիրը պատրաստ է ստորագրման։ Ինչպես տեղեկացրեց պաշտոնական Երևանը, Հայաստանը ընդունում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի չհամաձայնեցված երկու հոդվածների վերաբերյալ Ադրբեջանի առաջարկությունները եւ պատրաստ է սկսել խորհրդակցություններ համաձայնագրի ստորագրման ժամկետների եւ տեղի շուրջ։ Արդյոք այս համաձայնությունը կնպաստի գերիների խնդրի լուծմանը, այս պահին պարզ չէ։ Մինչ այդ հայտնի դարձավ, որ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը երեկ դադարեցրել է 23 օր տևած հացադուլը։